Ezik televizyon etkiler tutuşuyla madde. Uzak ve çözük, yazın ki Meksik'e kahayın. Երեք օրում իհարկե ես
Sarkozy'nin genelde de samanlık gaz marketlerinin kişidir var diye. Fet kartalar, mekte kartım, mekte çift kartım, mekte işim, mekte çiğ işim. Ve çapes Sarkozy'nin naye belirtan, nebatman, birerberin hükümeti. Ես այստեղ նրանշապտանը չեմ, որ եկիրլեմ, ես եկիրլեմ, որպես Հայաստանի Հանրապետության պետության ներկայացուցիչ։ Եթե բաբար այստեղ է, որ մենք պետք է մեր աշխատանքներում պետության նկատմամբ սերը, հարգանքը, ամեն ինչից վեր պետությունն է, հետո մենք մնացած։ Դամարովոր ինչ գործում է, իրոք պետք է դասքեր այստեղ կար։ Բայց եթե չեն եկել, ուրեմն սա նաև խոսում է այն մասին, որ մենք ունենք աշխատանք տանել, մեր կառույցները կազմակերպությունները պետք է դրա մասին մտածեն, որ մարդկանց ինչքան շատ կապենք հայրենիքին, այդքան դա փոքրուց կարող է։ Շնորհակալ եմ։ Շնորհակալ եմ։ Ուրախ եմ, ուրախ եմ հանդիպման համար, ինձ համար ցանկացած հայի հետ հանդիպումը հարստություն է, ցանկացած